Ողջույն, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Մի ճշգրտող հարց պարզապես, որքանով տեղյակ եմ, պարոն Թոնյանը սերտ համագործակցություն կամ աշխատանքային գործունեություն, չեմ կարող ասել, ունեցել է նախկին վարչապետ պարոն Կարեն Կարապետյանի ժամանակ։ Ուզում եմ հստակեցնեք, ինչ գործունեություն է իրականացրել նախկին վարչապետ պարոն Կարեն Կարապետյանի կառավարության ժամանակ, ուղղակի աշխատել է, համագործակցել է, որտեվ որքանով տեղյակ եմ ԶԼՄ-ներից ինքը բավականաչափ տենց աշխատանքային փորձ ունի ոնց որ Կարեն Կարապետյանի հետ։ Ես կարծում եմ կարդացի պարոն Թունյանի կենսագրությունը, որտեղ պետական ապարատում մինչև 2018 թվականը աշխատանք չի ունեցել։ Եթե բիզնես համագործակցության տրամաբանության մեջ որպես գործարարների հետ առնչություն ունեցող մարդ հանդիպել է Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ դա ի նկատի ունեք, կարող է, պարոն Թունյանը ինքը ավելի մանրամասն կպարզաբանի մնացածը։ Արձագանք։ Ունեք արձագանք։ Ես որքանով տեղյակ եմ, մեկ անգամ եւս հարցս հստակեցնեմ, պարոն Թունյանը շատ դրական վերաբերմունք է ունեցել պարոն Կարեն Կարապետյանի նկատմամբ, որպես Հայաստանի վարչապետի նախկին։ Ուզում եմ ուղղակի ավելի մանրամասն տեղեկանալ, ինչպես դուք արդեն նշեցիք, լավ, հարցս կուղղեմ պարոն Թունյանին։ Շնորհակալություն։ Մեսրոպ Չեմ կարող Մեսրոպ մարդկանց Մանուկյան, վերաբերմունքի հա, մասին կարծիքներ հայտնել այստեղ։ Շնորհակալություն։ Մեսրոպ։